Արդեն 14 տարի է, ինչ հաղորդավարուհի և խմբագիր Օքսանա Ֆյոդորովնան նա կազմակերպում է ամենամյա մրցույթ, իր շուրջ հավաքելով հայտնի և աստղային մայրիկների, հանձնելով ամենասպասված տարվա մայր մրցանակը։ Այս տարի գլխավոր մրցանակը բաժին հասավ հաղորդավարի և ինֆլուենսեր Ռեգինա Տոդորենկոն, իսկ Հայդի Մահարդարգով Արավետիսյանը ստացել է սուպեր մամա մրցանակը, որի հետ մի շարք հետևորդներ համամիտ չեն։ Հետևորդներից շատերը Գոհարին անձնական նամակներով գրում էին, որ սուպեր մամա չի կարող լինել կին, որի երեխային մեծացնում և դաստիարակում է դայակը։